Ձեր գնահատական անհատացված քաղաքական իրավիճակի կապակցությամբ ուժերը ինչպես կվերադասարանեն եւ ինչպես կդիրքավորվեն քաղաքական դաշտում ձեր կարծիքով։ Ուժերը վերադասարանը բրցել են ընդդիմներից հետո։ Կա իշխանություն, կա երկրորդ քաղաքական ուժ, որը բոյկոտում է եւ որից մի շարք պատգամավորներ հրաժարականի դիմում են ներկայացրել։ Կա անդիմություն, որտեղ հստակ կա գաղափարական ուժ, դա հայ քաղաքական դաշտակցությունն է։ Եվ կան երկու քաղաքական ուժեր, որտեղ անհայտ է թե ինչ է կատարվում, որովհետև գոնե տեսնում ենք, որ ակ ունի լրջագույն խնդիրներ, որովհետև վերջին տարիներին ավելի ազդել բացառապես Մարգավաճ Հայաստանի եւ նրա ղեկավարի վերջին վագոնը, իսկ որ Մարգավաճ Հայաստանը կարծեմ նաեւ հակի համար ընդունեց անսպասելի որոշում, կամ նրանց ղեկավարը հակը հայտնվեց վերջնականապես քաղաքական պրոցեսների լուսանցքում։ Դուք էլ եք անձամբ նիստի ժամանակ ասում, որ Հայաստանում ընդդիմությունը խնդիր ունի ճգնաժամի մեջ։ Որ ընդդիմությունը ճգնաժամի մեջ է, դա նշանակում է, որ նաև իշխանությունը ճգնաժամի մեջ։ Եթե ինձ մեջ բերում եք, ուրեմն պետք է մեջ բերեք ամբողջությամբ։ Եսի սկզբանե ասել, որ կա ճգնաժամ, բայց այդ ճգնաժամը ընդդիմության մի հատվածի ճգնաժամն է, ոչ ամբողջ ընդդիմության, որովհետև ընդդիմության մեջ ըստիս կան գաղափարական եւ կոնկրետ ուժեր։ Եվ միևնույն ժամանակ նշել եմ, որ ուժեղ ընդդիմությունը, գաղափարական ընդդիմությունը բխում է բոլորի շահերից։ Եվ այդ իմաստով մենք շահագրգռված ենք, որ մեր երկրում քաղաքական պրոցեսները գնան բացառապես քաղաքական հունով, եւ թե իշխանությունը, եւ թե ընդդիմությունը լինեն գաղափարական։ Եվ քննադատելով էլ մենք քննադատում ենք երևույթը, որ Հայաստանը հասել է մի ժամանակաշրջան, երբ որ այլևս Հայաստանի Հանրապետությունում դադարելու են լինել անձ պետական պաշտոններ, ովքեր որոշելու են ամեն ինչ։ Պետք է որոշեն քաղաքական կուսակցությունները, ամեն ինչ պետք է որոշեն քաղաքական թիմերը, եւ խնդիրը պետք է լինի գաղափարական դաշտում, պետք է մեծանա քաղաքական կուսակցությունների դերակատարումը, եւ բոլոր ապակաղաքական էլեմենտները պետք է աստիճանաբար էվոլյուցիոն ճանապարհով դուրս մղվեն քաղաքական դաշտից։ Բայց արդյոք չարժե այդ ընտրությունը թողնել ժողովրդին ինքան իրեն անձին անդրում կուսակցությանը, գաղափարին, լիդերին կոնկրետ։ Իհարկե, ելի որ պետք է ժողովուրդը ընտրի։ Իսկով ասում որ մենք ենք ընտրել։ Պետք է ժողովուրդը ընտրի, բայց քաղաքական էլիտայի խնդիրն էլ նաև ուղղություն ցույց տալ ժողովրդին եւ նաև մաքրել, շատ դեպքում նաև սանիտարի դեր կատարել։ Բայց եթե դու ծրագիր չես ներկայացնում, ասես դիմացինը քխա ու չես ասում, բա այդ քխը որ է կար, դու այդ քխին հանեցիր ճամփեցի իր հորաստուն, ի՞նչն է զրան հակադարձելու, ի՞նչ այլ ընտրանքային ծրագիր ես բերելու, դա չկա, դա չենք լսել։ Երյակ, քարյակ, հանգյակ, թե ինչա դա, պետք է միասնությունը պետք է գաղափարական լինի, պետք է պայքարը միասնական լինի, պետք է ծրագիրը միասնական լինի, պետք է գործողությունը նաև պարլամենտում միասնական լինի։ Եթե մի ուժը բոյկոտում է, այն մյուսը դեպի ձախ է գնում, մյուսն էլ դեպի աջ է գնում, այնտեղ ես երեակ չեմ տեսնում։ Քաղաքականությամբ պետք է զբաղվեն քաղաքական երևույթները, քաղաքականության մեջ չպետք է լինի կոմպրոմատներ, չպետք է լինի բիլակներով լուծելու փորձեր, եւ յուրաքանչյուր այս երկրում պետք է զբաղվի իր գործով։ Այդ մեր երկրում որևէ մեկը, ով որ օրենքի առջև որևէ խնդիր չի արել, օրենքի առջև պետք է մաքուր է, անհանգստանալու բան չկա։ Եվ իմ համար զարմանալի է, երբ որ ստեղ կան քաղաքական ուժեր, որոշ գործիչներ, ովքեր ստանձնել են Ծառուկյանի փաստաբանության դերը։ Ծառուկյանը մի ամբողջ խմբակցություն այստեղ ուներ, եթե պետք լինի իրանք այդ փաստաբանությունը կվերցնեն իրանց վրա, իսկ եթե իրանք չեն խոսում, ուրեմն թող նրանք մյուսները լուսպորձուկի նման հայտարարություններ չանեն։ Իսկ ինչ է կարծում, ներկա պրոցեսները արդյոք հենց ձեր ասած միտումները չեն պարունակում իրենց մեջ ազդելու։ Դուք լսել եք այլ ընտրանքի որևէ ներկայացուցիչ, որ եղելա ճնշում, լսել եք, տեղյակ եք, ես չեմ լսել, ոչ էլ տեղյակ եմ։ Երբ որ մարդիկ ասում են, որ սահմանական բարեփոխումները սպառնալիք են, կոնկրետ անձեր ասում, ես ասում եմ, որ Հայաստան ոչ թե սպառնալիք, ոչ թե սահմանական բարեփոխումներն է, այլ քաղաքականության եւ օլիգարխիայի սերտաճումն է։ Արդյոք դա նաեւ ներկուսակցական ուղղվածության մեսիջ չի։ Ի՞նչ ներկուսակցական։ Հանրապետականի մեջ կարծում եք նմանարդիկ չկան։ Հանրապետական կուսակցությունում ոչ գրագետ քաղաքականության հետ առնչություն չունեցող գործիչները որոշում չեն կայացնում։